ci sono proprio noi. Որոշակիորեն նայում եմ մի բան հաշվի առեք, ներմուշնորդությունը ներկայացվում դրմփակ ֆունկցիան, դրա շրջանակներում են ներկայացվում հիմնավորումները, և դրմփակ ռեժիմը ինձ ենթադրում է գաղտնիության ռեժիմ բոլորի համար։ Եթե ես հիմա ներկայացնեմ ձեզ, թե ինչ է քննարկվել դրմփակ ռեժիմում, կստացվի, որ ես ինքս կխախտեմ քրեական դատավարության օրենսդրի պահանջը։ Շատ բաց, հենց քրեական դատավարության օրենսդրի նախատեսում է անձնական տվյալների նվագի վերաբերող տեղեկատվությունը, ինչպես նաև բանկային գաղտնիքին վերաբերող տեղեկատվությունը գաղտնի տեղեկությունը։ Այլ կերպ ասած, պահպանող տեղեկատվությունը, որը հենց դրմփակ ռեժիմում ուղղակի հիմքն է։ Այսինքն այլ, օրինակ, պետական գաղտնիք, ազգային անվտանգությանը վերաբերող հարցեր, ևս անխուսափելիորեն ենթադրում են այն ըմբռնումը։ Սա օրենքի պահանջը, ոչ թե հատուկ ինչ-որ ցանկություն և այլն։ Շատ պարզ կարող եմ ասել, որ քանի որ դատախազության որոշումը ևս ներկայացվել է դրմփակ դատական ռեժիմի շրջանակներում, ես կոռեկտ չեմ համարի, որ ես դա բացահայտեմ։ Ամենայն հավանականությամբ կարծում եմ այո։ Որոշումը կարող ես ասել ինչ որոշումը։ Չեմ կարող ասել, որովհետև ուղղակի որոշման մասին տեղեկություն դեռ չունեմ։ Եթե լինի որոշումը հրապարակում է դրմփակ։ Շատ ճիշտ բան եք նշում։ Այո, իրավացի եք, և ես ուզում եմ դա ամգծել, որ բժշկական գաղտնիքում ևս չհրապարակող տեղեկատվություն է, և նաև կհիշեք բարձրագույն դատական խորհուրդը ինչպիսի բացասխնդիր մոտեցում և նույնիսկ խիստ մոտեցում ցուցաբերեց հենց Աննա Դանիբեկյանի ենթադրյալ բժշկական գաղտնիքի հետ կապված հարցի շուրջ։ Ես կարող եմ նույնիսկ ասել, քանի որ այդ դատական ռեժիմը հաստատվել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահության հասով, այս դատական ինստիտուտի մտածում ունեցել են բժշկական գաղտնիքի կոպտակում ամբողջովին։ Ինձ կներեք, ես չուշանում դատական նիստերը։ Դուք կարող եք դատական նիստերը, դուք կարող եք դատական նիստերը նայել և ամբողջ խնդիրը նայել, հենց որ դուք կարող եք դա նայել, հասկանում եք, իրականում ես նման, ես ինքս դրանով կխախտեմ բժշկական գաղտնիքը, բայց փաստը այն է, որ բժշկական գաղտնիք հանդիսացող տեղեկություն, թե պարոն Քոչարյանի, թե պարոն Գևորգյանի կնոջ մասով հրապարակվել է կոպտորեն խախտելով օրենքի քաղաքը։ Ըստ էության որոշակի բժշկական էպիկրիզին բնորոշ, ինչպես նաև դիագնոստիկ որոշակի հետազոտությանը բնորոշ տեղեկատվություն, որն էլ ի դեպ պարոն Գևորգյանի կնոջ մասով, սա էլ եմ ուզում ասել, նույնիսկ ուղղակի նշվել էր, որ այն հրապարակման ենթակա չէ, բայց մի կներեք, ես անպայման նիստից հետո ես երբեք նման չեմ նշել, եվ խնդրում եմ նման բան չվերագրել։